Սիրելիներս, ձեզ ասում եմ, բարի, բարի լույս, բարին բոլորիս հետ լինի, ամենաբարին բոլորիս օջախներին լինի, ուրեմն այսօր առավոտից արթնացել եմ, գործերի շարանը հերթով, շարքով, կարքով, իրար հետևից արել, վերջացրել, այսենց համով ճաշեփել, որ արդեն ավելացրել եմ կանաչին, երեխեք ջան, այս մնացածն է բնականաբար անջատելուց հետո եմ ուզում ավելացնեմ ու այս կրոպե թողամ ու մատուցեմ, ինձ թվում է այս ճաշը չսիրողներ հաստատ չկան, որովհետև ոնց կարելի է, չէ՞, չսիրենք տավարի մստով, համով, հոտով, պահածոյով պատրաստված սոուս, որ շատ-շատերս ենք սիրում, շատ-շատերս էլ պատրաստում ենք ու գողացնում մեր ընտանիքի անդամներին, հիմա Ալեքսս սպասում է ճաշը եփվելուն, որ ուրեմն համտեսի ու անցնենք մեր դասերին, շատ էլ թե արձակուրդներ են, այսպես ասած ամելիքներ չունենք, բայց ով կասի չունենք, ես էլ կասեմ, որ ունենք, ոնց կարելի է, որ դպրոցականները խենտան նլնի ու ծնողն ասի անելիք չունենք, չկա նման բան, թե կուզամեքն իրա չափով, բայց ամեն երեխա պետք է իրա անելիքը հաստատ ունենա, թեմայից չշեղվեմ, երեխեք, վաո, ոնց եմ սիրում, ես ես ճաշը իրա համով, իրա այս անուշ տեսքով, բույրով, տեսնում եք, երեխեք ջան, ստացված համով, նոր բան չեմ ասում, բոլորս էլ եփում ենք, բոլորս էլ պատրաստում ենք, այս ճաշն եփվելա նաև մեր տատիկների ժամանակաշրջանում, երևի թե այն ժամանակ ավելի առողջու, ավելի, այսպես ասած, ճիշտ մթերքներով է էփվել, ավելի չպարարտացված բնական մթերքներով է էփվել։ Հիմա լցնենք, հատ համտեսենք, ու տեսնենք էլ ինչով ենք զբաղվում, որովհետև անելիքներս շարանի նման իրար հետևից հերթով, շարքով, կարքով ինձ են սպասում, մի մասն արդեն արել եմ, մի մասն էլ ընթացքում է, բայց կարևորը Աստված առողջություն տա մեզ բոլորիս, կարողանանք մեր գործերը անենք, վերջացնենք, հարգելիներս, ես լցրեցի ճաշը, հիմա թողենք հովանա, հազի համար ներողություն, որովհետև հիվանդությունը չի ուզում նահանջի, ոչ մի ձևի, են խնդրելով, աղաչելով, բուժվելով, տեղ ընդունելով, մի և նույննա չի ուզում նահանջած լինի։ Երեխեք ջան, այստեղ մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում, եթե դուք էլ եք հացուտում, ձեզ էլ բարի ախորժակ, մինչև ճաշը հովանա, որ Ալեքսին կանչեմ, գնանք դուս, մի հատ
իմ սիրուններով հիանանք, դե գիտեմ իմ հիմնական հետևորդներդ, ինձ միշտ ուշադիր հետևում եք, ասեցի ասեմ, հեսա ապուխտը երկրորդ անգամ եմ, ինչ-որ թոբան եմ վաճառում, երկրորդ անգամ եմ չամանապատել հարգելիներս, ու տեսնում եք չէ ինչ հավեսով սիրուն տեսք ունի, խնդրեմ, ընդեղ լվացքել ունեմ մի քիչ են կոմփրած, չուզեցա կադրում երևա, որովհետև իմաստը չկար, եղանակը առավոտից հազար ձևի եղանակը արել, ու նոր եմ, մի քիչ առաջ եմ հանել, դուրը փակի, ստեղ տղես, արդեն եկել է Ալեքսս, որ համտեսի, որովհետև Մամա, որ տասը գրեմ, այդ հեռախոսի են, այն արդիլ է չմիացնացի, դու Զարյատկի ես տվել է հեռախոսը, սյո ապրի, արևը Մամա, արդիլ է չմիացնել է, ոչինչ, այսքան մի բան, հիմա Ալեքսս համտեսի, մինչև համտեսի, այստեղ էլ անելիք ունեմ, սիրամասին էլ եմ ուզում զրուցեմ, այ հեսա խոզի ազդր եմ պատրաստելում, սպասում եմ վերջնակետ ինգա, ինքը չէ, չէ, այդ տավարի միսա, նոր արդեն երեխեք ճան, իրան ինչ էլ անեմ, ոնց էլ անեմ, եթե շատ հետաքրքրում ա, կարակ առանձին տեսանյութ ունեմ արած, կարող եք նայել մանրամասն հետևել, այստեղ ունեմ ընկույզների շարան, բնականաբար ես երկուսը չի, այստեղ էլ կամ, այստեղ Ալեքսիս սպրելոկներն են, ես էլ մի հինգ շարան էլ, ստեղ ունեմ հինգնա, վեցնա, հինգնա, մի խոսքով տեսնում եք, որ ասում եմ գործերս հերթով, շարքով, կարքով ինձ են ստասում, այ հենց դրա համար էլ ասում եմ, այս մյուս կողմում համով է Ալեքս, այ Ալեքս, դե համտես, այս մյուս կողմում էլ, բնականաբար ուզում էի հարևաններից հետ սրճեմ, այս անուշաբույր գաթայով, բայց հաց ուտելուց հետո, մի խոսքով, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում, եթե դուք էլ եք հացտում, ձեզ էլ բարի ախորժակ, հիմա անցնենք պատրաստման գործընթացին, գնացինք, դրվել իմեջին, իսկ հիմա ուզում եմ պատրաստել մի այնպիսի ճաշ, որ պատրաստել են նաև մեր տատիկները, մեր նախնիները, ճաշն ունի իր համնու հոտը, իր հիշողությունները և իր պատրաստման ամենապարզ, ամենահասարակ, միևնույն ժամանակ, ամենահամեղ ճաշատեսակներից մեկնա, որ ես շատ եմ սիրում և հաճախակ ել պատրաստում եմ, մենք տանտիկիններս յուրաքանչյուրս ունենք մեր պատրաստման տարբերակը, այսօր ես ուզում եմ ձեր հետ կիսվել իմ պատրաստման տարբերակով, գրառումների բաժնում կխնդրեի գրեք դուք էլ ձեր պատրաստման տարբերակը, մի խոսքով անցնենք գործի, սկսենք պատրաստել, գնացինք։ Ուրեմն սիրելիներս տեսնում եք, այստեղ արդեն եփվում է միսը, ես ընթացքում հավաքել եմ փրփուրը, ստացել եմ բավականին պարզ, մաքուր, զունան, արգանակ, ամեն դեպքում թողելու ենք հանգստանամ, վերցրել եմ կարմիր սող, քանի որ շատ-շատ ասազում կարմիր սողը, այ հենց այս ճաշատեսակի մեջ, աղցանի մեջ ավելի շատ նախընտրում եմ կարմիր սող, տապակի մեջ լցրել եմ և բուսայուղ, և կարակ, ինչու երկուսը միասին, որպեսզի կարակը չվարդի, այ հենց դրա համար,
Հիմա ինչ ենք անելու, սիրելիներս, բնականաբար միատ հավեսով հասելի սոխարեց ենք պատրաստելու, այստեղ սոուս պատրաստելու երկու տարբերակ կան, եթե մարդիկ կան, որ կնախնդրեն սոուսը պատրաստել տոմատով, հապա թող պատրաստեն տոմատով, ես նախնդրել եմ պահածոյով և էլի կասեմ, թե ինչով, այստեղ կնկատեք իմ վերցրած կացան, ավելի շատ տապակայինքը, ոչ թե կացան, ես չեմ սիրում սոուսը պատրաստել բարձր կացայի մեջ, սիրում եմ այսենց միջին բարձրություն ունեցող, ուրեմն կացա վերցնեմ, կամ տապակ, հուսեր են այս վառը լավ կասպի, սատյեինիկ, մի խոսքով, հիմա սպասենք, որ սոխը լավ հաճելի ձևով տապակվիմ, ընթացքում հարգելիներս բնականաբար ավելացնում են աղացած կարմիր պղպեղ, զուտ համը էլ ավելի լավը դարձնելու համար, թողենք, որ տապակվի, շատ եսպես մինչև վերջնական աստիճանը իրան չենք տապակելու, քանի որ ունենք կարտոֆիլ, տեսնում եք վերցրել եմ բավականին խոշոր չափի կարտոֆիլներ եմ ընտրել, միջինը չեմ ընտրել, որ սոուսի մեջ, եսպես ասաց, հաճելի ձևով, այն հենց սենց էլ, Երևան, շալմակում ենք, տտրտելը, տնավարի, հայավարի, հավեսով, հաճելի ձևով, կծրտում ենք, հարգելիներս, այ եստես, կարտոֆիլը ոնց որ թերջ, մի հատ այսպես լավ խառնում ենք համեր միրարով գալու համար, կծու պղպեղ չեմ օգտագործելու, քանի որ գիտեք մենակ չեմ, Ալեքսս հետ տեսա, իրան կծու այդքան էլ պետք չի, հիմա ավելացնում եմ այս համեղ պահածոն, վստահ եմ, մենք տնարարները բոլորս էլ պատրաստում ենք, եթե չունեք հոգ չի, կարող եք այդ դեպքում արդեն տոմատով պատրաստել, բայց նման ձևով պատրաստելու դեպքում վստահ եմ ավելի շատ կհավանեք, ավելի համեղու նավերը ստացվի։ Հիմա այստեղ ունեմ նախորոք ետված միսը, հարգելիներս ընտրել եմ ենպիսի կտորներ, որ այսպես ասած ոսկրահանելու կարիքը չկա։ Վերցրել եմ և մատերը, և պապկամիս, ու ինչ ենք անում, մի հատ այսպես լավ խառնում ենք հարգելիներս, ու տապակի բերանը ծածկում մի 2-3 րոպե թողելու եմ, որ շոգ է խաշվի։ Շարունակում ենք մեր գործողությունները, հարգելիներս, ուրեմն արդեն անցավ իմ նշած ժամանակը, այստեղ համերը բավականին հասցրեցին իրարով գալ, հիմա սոուսը պատրաստում ենք հասցնել վերջնակետին, ինչ ենք անում, նախ ավելացնում ենք աղը,
Քանի որ լիսնել եմ եփել առանց աղի։ Ես աղը գցնում եմ ձեռքով, որպեսզի չշփոթվեմ։ Ու ավելացնում ենք մսի արգանակը։ Հետո տեսեք, ինչքան ինքը թափանցիկ պարս արգանակ է ստացվել։ Եվ արդեն շարժվում եք ըստ ձեր նախասիրության։ Ես օրինակ սիրում եմ, որ պատրաստվելիք սոուսը լինի մի քիչ խիտ։ Դրա համար այսքանը համարում եմ բավարար։ Ու թողենք, որ եփվի։ Ինչև տեսնենք արդեն պատրաստ վիճակը։ Խնդրեմ, սիրելիներս, տեսնում եք ինչ ախորժելի լավ սոուս է ստացվել, որ ես արդեն համարում եմ եփված։ Հիմա ինչ ամնում մեզանել, բնականաբար հասցնել մատուցման և ճաշի եփման վերջնակետին, որի համար ավելացնում ենք թարմ համեմ, ով կցանկանա 4 կանաչիներ կարա օգտագործի, բայց ես նախընտրում եմ հենց թարմ կանաչին, որովհետև այսպես իսկապես ուրիշ է։ Թողենք 2 րոպե և մատուցենք։